Ամեն շաբաթ այսօրը այս ժամին ու հենց այս տաղավարից նախապես պատրաստված ասում են որ եթերում է թաքնված ուպսը մի հատ բռնցքամարտիկի ձեռնոց Շնորհակալ եմ շատ շնորհակալ եմ իսկ հիմա ցանոթացեք այն թեմաներին որոնք մենք նկարահանել ենք այս շաբաթվա համար Հարց գեղեցիկ աղջկան ներեցություն կարող է գեղեցիկ ծանոթ աղջիկ իմանայիք Մենք ֆիլմ ենք նկարահանում եւ մեզ դերասանուհիներ են անհրաժեշտ որ մազերը միշտ էսպես հետա տանում հա կարող է ճանաչեք նման մարդու ափսոս այրում այրում ես տույմ ձերքը Հապկացնում ենք մաշկա, արևից պաշտպանում ենք, հակաալերգիկ, կրեմներ ենք, սուկներ ենք, ցանկանաք մի հատ ձեր ձեռքերը մերսեմ, թեթևակի կրեմն է, եկեք նստեք, եկեք ձեզ էլ անեմ, էլի մի փոքր, եկեք, քանի որ ֆուն։ Էնի ձեռքն դրեք։ Այսպեսի չէ կարելի, էլի մի հատ վիճակը նայեք ինձ ձեռը, սաղ դուս ա տվել։ Ու ասում եք էլ քանի թե ոչինչ, երեկոյան արդեն կանցնի, մի հատ գնում եք, լվացվում եք, ինչ որ ձեր կրեմներից ինչ որ մի բան գիտեք ու կանցնի։ Հանդիպում ռինգում իսկական մենամարտ մեր համակարգացիների մասնակցությամբ։ Երեք օծաների քրերից դուք հոտ եք քաշում։ Եթե գուշակեցիք որ մեկն էր վարդի հոտովը, նվիրում եմ ձեզ։ Ոստեք դուք, մենք ռինգ ենք էլի կազմակերպել։ Բայց ի՞նչ չի խփել, եթե դուք։ Պատվիրված վիդեո մեր հեռուստադիտողի կողմից իրավիճակը հետևյալն է։ Մենք անցկացնում ենք արևից պաշտպանվելու քսուկի ակցիա։ Ուզենայիք փորձել։ Համաձայնում են մարդիկ, նստում են մերաթորին ու պարզում են ձեռքը, որպեսզի քսենք դրա վրա մեր նոր արևից պաշտպանվելու քսուկը։ Իսկ հետո Հետոն շատ դաժան է, ու թե ինչպես ու ինչքան, տեսեք վիդեոյի նախ արտասահմանյան տարբերակում։ Լոր, նոն սեսի պրեոկուպա, սա պրեզ ինչ տոտի կոլոխան։ Ուկ սերակ սուվայ դարեն, նույն տեն ջնադը։ Նայրի ժադերին է լորա Que gostoso, bracinhos flambados, delícia, delícia. Ինչ կան են մերոնք։ Չէ դուք պատկերացնում եք։ Ձեր ձեռքին քսել են մի բան, որը ընդամենը վարկյաններ, ժոպեներ անց կարող է ամբողջությամբ այրել ձեր ձեռքը։ Մի հատ ծածուտ մաքրեք այն, թե չէ հիմա ես։ Ինչ արեցին մերոնք։ Տեսեք արդեն վիդեոյի հայկական տարբերակում։ Բարև ձեզ։ Աղջիկներ, մեզ մոտ ակցիա է։ Մենք հակա ալերգիկ կրեմներ ենք, հեղուկներ ենք քսում ձեր ձեռքերին։ Հապկացնում ենք մաշկա, արևից պաշտպանում ենք, հակա ալերգիկ կրեմներ ենք, սուկներ ենք։ Ցանկանաք մի հատ ձեր ձեռքերը մերսեմ, թեթևակի կրեմն է, եկեք նստեք։ Չէ, ինքը քիմիական չի ընդհանրապես։ Ես վարվա՞ծ եմ։ Ոչ չեմ տպում։ Չէ, ոչինչ չի լինի, իրանք շատ Այո, ես ներկայացուցիչ եմ եւ ես գիտեմ ինչ եմ ներկայացնում։ Ոչինչ չխոսի։ Հա։ Հաստատ լավ կլինի։ Ուի։ Եկեք ձեզ էլ անեմ, էլի մի փոքր, եկեք, քանի որ ֆուն։ Էնի ձեռքն եմ բերեք։ Հա, կազմակերպությունն է, հատուկ ակցիաներ ենք էսպես անում։ Հիմա դուք ինքներդ էլ կզգաք, էլի որ հետո ինչքան է փափկում մաշկը։ Իսկ ձեր մաշկը դուրս տալիս է, ընդհանրապես ալերգիա ունեք որևէ տեսակի։ Հիմա առավել եւս չեք ունենա, որովհետեւ կպաշտպանվեք։ Ակցիա է, եթե ցանկանում եք, կարող եք մոտենալ, հիմա չէ։
Ներ կազմակերպություններ միավորվում են ու այսպեսի չէ կարելի։ Լե մի հատ վիճակը նայեք իմ ձեռը, սաղ դուս է տվել։ Բայց ես գիտեք, սա ձեր երևի մաշկից է ու չգիտեմ։ Ո՞նց է մաշկից, սաղ ջուր է դուրս տալիս։ Բայց ի՞նչ եմ անելու։ Իրոպե, մի պանիկայի ենթարկվեք։ Չէ, ոչ, նայեք, դա կարող է վնասի ավելի իմ թևը։ Կարեք նա պատասխան տալու եք։ Բայց սա ձեր մաշկից է, հասկանում եք, այս կրեմները ամբողջովին ինձ ո՞նց բացատրեմ ձեզ ֆիրմային կրեմները, եկեք ֆիրմային դես դա չեք նստած լինի։ Ինչու՞։ Լավ, եկեք շարունակենք մենք։ Կարող են ինձ։ Չէ, դժվար, ինքը տենց մի քիչ հոգեկան խնդիրներ երևի ուներ, որովհետև հաստատ չի լինի, էլի արևից հաստատ ինքը պաշտպանում է ու ոչինչ չի լինի, ես էլ վերջում անում եմ։ Չնայած եթե ձեր մաշկն էլ ինչ-որ ալերգիայի ենթարկում, ընդհանրապես ալերգիա ունենում եք, դուրս տալիս է, ուրեմն դուք չի լինի երևի պաշտպանում ձեր ձեռքերին, արևից կպաշտպանվեք։ Ինչ եմ արել։ Շատ կներեք, երևի ձեր մաշկից է դա, սա այս կրեմը։ Գաթ միա տարի էլի։ Հիմա ես ինչ եմ անելու այս վիճակում։ Չգիտեք, այս հատուկ դրա համար է, կարող ենք ասենք ջուրը։ Ընկերուհի, ես ինչ եմ արել։ Ինչ եմ արել։ Եթե կրեմից հետո նայեք ինչ ոչ բշտիկներ են։ Շատ կներեք, երևի ձեր մաշկից։ Վայ, չեմ կարծում, որովհետև ինքը թեթևակի է սենց կարմրում, հետո օրվա ընթացքում օրվա վերջում ջուր է դուրս տալիս ապրիլին։ Օրվա վերջում երևի կանցնի, գիտեք։ Ուրա ձեր լիցենզիան։ Պայուսակիս մեջ է, պայուսակս էստեղ չի, մեքենայի մեջ է, կարող եմ գնալ վերել, բայց ես աղջկան սպասարկեմ նոր լավ։ Եթե չէ ժամանակ չունի։ Ուրա աղջկա ձեռքեր տենց լինի։ Նայեք։ Ահա, մի րոպե։ Նա այդ գործը ավարտեմ էլի, խնդրում եմ, մի խանգարեք ինձ։ Մի թողեք, իրոք նուրդ եմ ասում։ Չէ, ոչ մի խնդիր չլինի, եթե լինի, հաստատ մի օրվա մեջ։ Ոչինչ թող վնասվի, սովորի ալերգիա։ Մեզ մոտ ակցիա է եւ մենք ունենք տարբեր հետաքրքիր կրեմներ, որոնք պաշտպանում են արևից եւ հակաալերգիկ են։ Ձեռքի։ Չէ, ձեռքերին, ձեռքերին։ Հա։ Նստեք այստեղ։ Գեղեցիկ ակցիաներ կազմակերպել մեր գեղեցիկ աղջիկների համար։ Ահա, ծառայողը ձեռքը ներք կա։ Չէ, ներք չկա, ուղղակի ինքը բառնա ու հիմա մռմռում է։ Մի տես, ուզում եմ տեսնեմ ձեր լիցենզիան։ Մի հատ ուզում եմ ես իմանալ ձեր մաշկը ընդհանրապես արևից դուրս տալիս է։ Չէ, ես ընդհանրապես ալերգիկ չեմ, բայց հիմա բառնում է ինձ, բառ մռմռում է։ Եկեք սրանից սեմ, հիմա ես Չէ, ես չեմ հավատում, ուրա ձեր լիցենզիան։ Լիցենզիան հիմա ես ներկայացնեմ, բայց հիմա ես այդտեղ աշխատում եմ, խնդրում եմ 2 րոպեից մոտ եք։ Հիմա ինձ ցույց տվեք ձեր լիցենզիան։ Ձեր կպահեք ձեր ձեռքը, խնդրում եմ, մի լսեք էլի իրան։ Չթողեք երեքը։ Նա դերեք ձեր ձեռքը։ Բայց ինչի է սկսում, ուրա քո լիցենզիան։ Որովհետև այս աղջիկները եկել են, որ իրանց մաշկը այնպես անեն, որ արևից չեն եկել, դուք եք բռնել իրան։ Լավ արել եք։ Ահա, դուք սատի ինչ ալերգիա տվել։ Գիտեք, հասկանում եք, դա ձեր ո՞նց է ներքա մեջը խառնա, չեմ հասկանում, ձերքը սահավոր մռմռում է։ Երբ եք դուք էստեղ եղել։ Երբ եք դուք էստեղ եղել։ Ես ընդամենը 3 րոպե առաջ մի թողեք քսի, հա խնդրեմ, ուրա ձեր լիցենզը։ Մի րոպե մի խանգարեք, էլի ես աշխատում եմ, ես աղջկա ձեռքը ձեր ձեռքի չի, ձեր մաշկը ուրիշ է, ես աղջկա մաշկը ուրիշ է։ Դե հիմա պատասխան տվեք, ինչի եք այլանդակել իմ մաշկը։ Օրվա վերջում կանցնի մի անհանգստացի։ Ո՞նց օրվա վերջում։ Այո, արևը հեսա անցնի, ինքը ընդհանրապես հակաալերգիկ է եւ արևի դեմ է։ Հիմա արևը կանցնի, մայրամուտ կմտնի եւ ամեն ինչ նորմալ կլինի։ Մի րոպե միած սակսեմ։ Դուք պետք է ընդհանրապես չնստեք ու լիցենզիան պահանջեք։ Բայց թաթանձերոցիկը ես վերցնեմ գնա։ Չէ, թաթանձերոցիկը ինքը հենց ալերգիա առաջացնի, մի րոպե։ Չէ, մի րոպե, ես դրանից հիմա կչի պատասխան։ Ինքը կպաշտպանի ընդհանրապես։ Չէ, չէ, մի քսեք, եթե կարող ավամ շատ պակ, չգիտեմ, ի՞նչ ունեմ։ Չէ, ոչ, դու լիցենզիա ունեք, որ սենց գրեմ։ Այո, իմ լիցենզիան ես հիմա կբերեմ ցույց կտամ, բայց խնդրում եմ, մի հանգարեք, ես հիմա աշխատում եմ, ոչ, աղջիկա ձեռքը մնացել է։ Չէ, լավ է։ Ինչի՞։ Այդ երևի ձեր մաշկից ինչ-որ դուրս է տվել, բայց գիտեք, պետքա մի քիչ այս րանից լցնեմ, եկեք։ Չէ, չէ, ոչ, բայց ձեր լիցենզիան էլի խնդրում եմ ցույց տվեք։ Խնդրում եմ թողեք ես հիմա այստեղ աշխատեմ։ Չէ, ես չեմ կարողացած, հենց հիմա այդ լիցենզիան ցույց տվեք։ Մի թողեք, մի դարձրեք մաշկից ա։ Քանեցած է։ Սենց բան։ Մի թողեք, մի քսեք, ինքերուհի։ Ինքերուհի, մի ռոպե, մի ռոպե։ Ոստ է մի ռոպե։ Մի հատ բահեք ձեր ձեռքը, ընդհանրապես վախենալու ոչինչ չկա։ Շտապում եք, հա, մի բարքյան։ Մի ձանի ձեզ խոսում, մի բնակ բարակ։
Ինչից եք վախենում, եթե էլ դուրս տա, ոչինչ, երեկոյան կանցնի արևիցա։ Ոնց որ արդեն սկսել է հարյակցա տալը։ Ու ասում եք էլ ոչինչ, երեկոյան արդեն կանցնի, մի հատ գնում եք, լվացվում եք, ինչ որ ձեր կրեմներից ինչ որ մի բան կանցնի։ Ես ու կանցնի։ Լավ, մի հատ Netflix-եք, որտեղ ինքը թաքնված աղջիկն է։ Մի հատ ձեռքով արեք։ Դե մի հատ ձեռքով արեք այնտեղ։ Մի հատ այնտեղ։ Կան մարդիկ, ովքեր ուզում են, որ իրենց կյանքի այս մի քանի րոպեներ անցնեն անհետաքրքիր, տխուր ու ձանձրալի, թող հենց հիմա փոխեն հեռուստաալիքը, որովհետև մենք դրա հակառակն անելու համար այս թեման ելել ենք նկարահանել։ Հարց գեղեցիկ աղջկան, ներողություն, կարողա գեղեցիկ ծանոթ աղջիկ իմանայիք։ Մենք ֆիլմ ենք նկարահանում եւ մեզ դերասանուհիներ են անհրաժեշտ։ Որ մազերը միշտ էսպես հետա տանում, հա? Կարող է ճանաչեք նման մարդու։ Ափսոս։ Հանդիպում ռինգում իսկական մենամարտ մեր համակարգացիների մասնակցությամբ։ Քու 3 օծաների քներից դուք հոտ եք քաշում։ Եթե գուշակեցիք որ մեկներ վարթի հոտովը, նվիրում եմ ձեզ։ Ոստեք դուք, մենք ռինգ ենք էլի կազմակերպել։ Բայց ինչի՞ չեք խփել, եթե դուք Վալենսես, ներեգություն, ես հաշատում եմ ԹՕ ֆիլմ արտադրող կազմակերպությունում եւ գիտեք, մենք նոր ֆիլմ ենք նկարահանում եւ մեզ առաջացել են այսպես ձեր կազմվածքով, ձեր վարսեի նման վարսերով, ձեր աչքերի նման խոշոր աչքերով, գեղեցիկ կազմվածքով, մի խոսքով, կարողա նման ծանոթ ունենայիք։ Լոմ, լոմ, լոմ։ Չէ, սա իսկապես որ շատ անհանգար իրավիճակ է, բայց դե ինչ անենք, սա է թաքնված ուպսի այս թեման, տեսեք։ Մենք ֆիլմ ենք նկարահանում եւ մեզ դերասանուհիներ են անհրաժեշտ։ Մեզ հարկավոր է միջին բոյի աղջիկ, բուք մազերով, կապած մազերով, գեղեցիկ ակնոցով։ Կարող է ճանաչեք նման մարդ։ Չէ, չեք ճանաչում։ Կարմիր շրթներով, ակնոցով, փոքրաց մինի մազերով, շաֆիկով Կին, կարող է ճանաչեք նման։ Չեք ճանաչում, հա։ Մենք ֆիլմ ենք նկարահանում եւ մեզ հարկավոր է ֆիլմի մեջի աղջիկը։ Կապած մազերով, բաց գույնի շալվարով, միջին բոյի, ժամացույցով, կարող է ճանաչեք նման մարդու։ Ափսոս։ Բարձրահասակ, կարճ մազերով, Գիտեսաք, կարող է ճանաչեք նման տղայի։ Չեք ճանաչում։ Հիմա էսի ձեզ նկարագրում։ Ձեզ։ Չի, ես ասում հնարավոր է ճանաչեք նման մարդ, ես չեմ նկարագրում։ Նա ինձ է նկարագրում։ Ձեզ եմ նկարագրել, ինձ հարկավոր է կարճ մազերով։ Հա։ Հունքերը մի քիչ կպած իրար, մի փոքր հրաշով։ Այդ հրաշը կողքերը կպած է։ Մուքակնված։ Մազերն գոր։ Լսի ինգեր, բանը, ուրեմն հունքերը կպած է իրար, չէ՞։ Ինքերդ կպած է իրար, չէ՞։ Մազերդ կարճ կգտրես։ Հա՞։ Ձեր վրա մրճում կա։ Լսի, ֆիլմ են նկարանու, քո տվյալներով մարդ են ուզում, ուղակի, ուղակի բանը, այդ։ Ուղակի, մի հատ խնդիր կա, որ պտի մազերդ կարճ կգտրես, երկարակ, ուզես։
Ընկել օպերա։ Հարցրեք Վերնաշապիկի վրա կապուտ եւ սպիտակ գծեր կա։ Մի օպե Տամիրան հարցնի։ Մի չէ, իմ արև կապուտ ծառեր կա, չէ՞ հայքե դու այսօր սպիտակ գծերով։ Մուկույնի, հակած սև գույնի սպիտակ սարուշկայա կապուտ գծերով։ Մեծ հարկավոր է բարձրահասակ խուճուճ մազերով, մի փոքր քրաշով, մի փոքր լավ քրաշով տղա։ Կարո՞ղ ճանաչեք նման խուճուճ մազերով նորից նկարագրեմ։ Աչ, նկարագրել քիչ։ Հա։ Հա, ճանաչ։ Եվ ձեր դեմը կանգնեցա։ Հա, չէ, ես ձեր հետ ուղղակի հարցնում եմ, դու կարո՞ղ ճանաչեք, թե ոչ։ Նմանատիպ։ Նմանատիպ, այո։ Ճանաչում եք։ Կիսաշրջածի ստով, միջին բոյի մազերով, մուկ գույնի աչքերով, կարո՞ղ է ճանաչեք նման աղջիկա, որ կնկարահանվի։ Որ մազերը միշտ էսպես հետա տանում, հա՞։ Չեք ճանաչում։ Չէ։ Չէ։ Կինոյ ենք նկարահանում եւ մեզ պետք է կինոյի մեջ տղային, որ գտնենք։ Լսել եք, չէ՞, կինոյի մեջ տղուն տեսել եք, որ նման բաներ են ասում։ Դե հիմա նկարագրեմ։ Ցածրահասակ, մի քիչ փորիկով, չաղով, սպիտակ վերնաշապիկով, գազարագույն ակնոցով։ Կարո՞ղ է ճանաչեք երեխեք նման տղայի, որ կնկարահանվի։ Անպայման գազարագույն ակնոցով։ Իհարկե, ու մի քիչ չաղով որ լինի։ Ճանաչում եք։ Գազանագույն օպտիկական ակնոցով։ Գազերի քիչ կա։ Հա, կարելի է։ Ես բառը մի դասը բառը։ Հա, ոնց կարողանում։ Ինչ դեր ի հազի փակածը ստվել։ Չկա հիմա երեխեք։ Ասում եմ, մի քիչ չաղով ու լինի, կարճ մազերով, գազարագույն ակնոցով։ Պայուսակով, ջինսից կուրտկայով։ Չէ, քիչ կարճ մազերով, տուփը ձեռքին։ Կարո՞ղ է ճանաչեք նման մարդ։ Չէ, չեք ճանաչում։ Իսկ դուք թաքնված ու սնայում եք։ Bira bam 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 Առաջարկում ենք փորձել նոր կոսմետիկ պարագաներ կամ նոր օծանելիքներ։ Ակցիա, եթե մասնակցեք դրան, դուք կստանաք դրանցից մեկը նվեր։ Մեզ պետք էր ինչ-որ ձև փակել մեր համակարգացիների աչքերը, ու այս պահին ամենահարմար տարբերակը սրանք էին։ Իսկ թե ինչ էր լինելու հետո, հետո իրական, իսկական հանդիպում էր ռինգում։ Ու ամենահետաքրքիրը, պարզվեց, որ իրական ու իսկական մենամարտ է լինելու հենց այդ նույն ռինգում։ Տեսեք, թե ինչ են կարել մենք։ Օծանելիքի ակցիա։ Փակում եմ իվարքյան ձեր աչքերը, ու ձեզ 3 օծանելիքներից 8 հոտ եք քաշում։ Եթե գուշակեցիք որ մեկն էր վարդի հոտովը, նվիրում եմ ձեզ։ Այսպես, մի հատ այս ծպահեք։ Ահա, այսինց մի վարկյա։ Հետարեք, որ բամբակը պահի։ Ինչի համար էիք դուք նստե։
ինչի համար եք ինչի համար եք նստել դուք եկե մտերեցրինք վախճս կտա ու մենք դուք պետք է նարայի հետ վեր կացեք ինչա ինչ մի բան կա չեք դուրս գալի արի ինչի դուրս չի դուք ռինգ եք պատրաստում նստեք դու հայտնվել ես ռինգում աղջիկան չխփել է ինչ է նշանակում աղջիկան չխփել է տղամարդուց Այս դու ռինգում ես։ Այ հերքը ռինգում ես։ Բայցը։ Հաստա։ Ռինգը հայտարարում եմ բացված։ Բայց դու ռինգում ես։ Բայց ինքը կխփի։ Բայց ինչի՞ չի կխփի, եթե դու Դուք ռինգում եք։ Դուք ռինգում եք։ Դուք ռինգում եք։ Ես ձեզ ինչ եմ ասել։ Ասեք։ Հա։ Ոչ, դուք հիմա ռինգում եք, դուք հիմա պետք է ռինգ կունեք, եկեք։ Ակնեք։ Ինչի՞ չեք ուզում։ Ոչ չեք կարող, դուք ռինգում եք, դուք այն տարբերակ չունեք։ Սա խաղ չի, սա խաղ չի։ Ես հասկացա, որ միան պետք է աչքերը սպագե, ես պետք է շնչեմ, ինչ որ ձվարտի հոտ լինի, այս դուք հասկացա։ Ես դուք շահեք շահել, չէ՞։ Դուք գուշակել եք շահելեք ինձ։ Հիմա իրա պետքա դուք տանեք ձեր հետ։ Տանեք, մենք բրծնենք, տանեք։ Դուք ռինգում եք։ Վեր կացեք։ Դուք ռինգում եք։ Ռինգը չգիտեք ինչա։ Պետք է կռվեք, պետք է հաղթեք։ Լավ։ Բայց ես ձեզ սկզբում ասեցի, չէ՞ դու ինչ պետք է անեք։ Լավ։ Դե սկսեք կռվել։ Ինչի՞։ Հա, բայց ինչի՞։ Խփի։ Կարող ես, կարող ես, աղջիկը, խփի։ Ժեղ։ Ես քնում։ Ինչ որ մեկի վրա լավ մուր ունենաս, ուզենաս նրան խփես։ Ինչո՞։ Դու ռինգը չգիտես ինչ է նշանակում։ Բա որ դու ռինգում ես, ո՞վ։ Կսմես ռինգը։ Գնաց։ Ինչա։ Ինչ են կանում, բայց մենք ռինգ ենք կազմակերպել, ոքսի մոքսի թան։ Բացված։ Դեմեր կացեք։ Բայց ես ես ասցի ռինգը հայտարում եմ բացված։ Դեր կացեք կրվեք։ Դեր կացեք կրվեք։ Ոչ, չիկի, ինքը լ առանձնապես չիկի, ձեզ էլ տանք ձեռնած, մեկը թող։ Ահա։ Հիմա մեծ բացառիկ ակցիա է այսօր, նարայի ոնց ուզում եք ծեցեք։ Մի վախեցեք։ Ոնց են անում, սենց, հա, ճիշտ եմ անում։ Բարեցինք։ Բարեցինք, շարժում ենք, ես երկում եմ, շարժում ենք ոտքեր, հետո կոնքեր, հանավ չգիտենք չաչա, ահա, չաչա, սամբա, ահա, բարեք, ոտքեր, հետո կոնքեր, հետո ձերքեր, հաշվանք, կոնք, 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 կոնք
Պատվիրեք մեզ թաքնված ուպսի թեման, այև դուք ուղարկեք դրանք հետևյալ հարցադրումով. Սա կարող եք նկարահանել Երևանում, մենք կընտրենք դրանցից լավագույնները, հետաքրքիրներն ու հնարավորները, կնկարահանենք դրանք և կցուցադրենք ձեր կողմից։ Ուղարկում եք դրանք hidden_gits_ups_rtv.am ինտերնետային հասցեով։ Անհամբերությամբ սպասում եմ ձեր վիդեո լինքերին։ Ես Հակոբ Հակոբյանն եմ, որը իր թիմի հետ միասին ուղակի խելագարվում է ձեր բոլորի գլխին սարքելու համար։ Թաքնված ուպսի եթերում ենք հանդիպելու ենք հաջորդ այսօրը։ Ցը տեսություն։